Sehr geehrter Herr Nackister. Տարիներ շարունակ իրականացվող հակաժողովրդական քաղաքականությունը, շարունակաբար կերտվող ընտրությունները, համատարած թալանը, կաշառակերությունը, երկրում տիրող կամայականությունը, անօրինականությունները հանգեցրել են նրան, որ այսօր ըստ որոշ հարցումների մեր բնակության մոտ 40%-ը ուզում է լքել Հայաստանը։ Մարդիկ հեռանում են, որովհետև երկրում չեն տեսնում արդարություն, չկա աշխատանք, չկա հեռանկար։ Մի խումբ մարդիկ, անկուշտ մարդիկ, երկիրը դարձրել են իրենց սեփականությունը և խաղում են մի ամբողջ ժողովրդի ճակատագրի հետ, զերկում են երկիրը զարգացման հեռանկարից։ Եվ այսօր ոչինչ ավելի չի սպառնում մեր ազգային անվտանգությանը, քան երկրում գործող հաստատված այս կրիմինալ օլիգարխիկ համակարգը։ Այս ամենը թուլացնում է նաև մեր դիրքերը միջազգային ասպարեզում, Ղարաբաղի հարցում։ Ակնհայտ է, որ այս վիճակը մենք պետք է, այս վիճակից պետք է դուրս գանք և պետք է սկսել ազատ արդար ընտրությունների անցկացումից։ Ընտրությունների անցկացումը մեր համար ինքնանպատակ չէ, մենք չենք ուզում, որ երկրում անընդմեջ ընտրություններ անցկացվեն, բայց մենք ուզում ենք, որպեսզի վերջտրվի ընտրությունները կեղծելու ավանդույթին։ Սա է ռեալ ճանապարհը այս ճգնաժամից դուրս գալու։ Թե չէ ինչ է ստացվում, կեղծում են ընտրությունները, մարդկանց նետում են բանտերը, հետո սկսում են խոսել երկխոսության մասին, կեղծված ընտրությունների բացասական հետևանքները հնարավոր չէ չեզոքացնել ոչ երկխոսության մասին վերացական խոսակցություններով, ոչ նոր մարմիններ ստեղծելով, ինչպես ասենք հանրային խորհուրդը։ Կարելի է չեզոքացնել միայն նոր ընտրություններ անցկացնելով։ Եվ սրան մենք միասին պետք է ասնենք, ես համոզված եմ դրանում և ձեզ կոչ եմ անում ակտիվ պայքարել հանուն արդարության հաստատման։ Շնորհակալություն։ Սիրելի ժողովուրդ, մենք պատմություն ենք կերտում, այստեղ հավաքված ժողովուրդը, այս կուսակցությունները հայ ժողովրդի կարևորագույն փուլերից մեկի մասնակիցներն են։ Մենք հետսովետական շրջանի ամենալուրջ կազմակերպված ընդդիմությունն ենք և նաև Աստված մեզ շնոր է արել ունենալ լիդեր, ունենալ քաղաքական հզոր մի առաջնորդ, որով մենք պարծենում ենք, որի համար շատեր մեզ նախանձում են, որով մենք հպարտանում ենք։ Ես ուզում եմ, մենք բոլորս ուզում ենք վստահենք, հավատանք մեր առաջնորդին և հավատանք մեր հաղթանակին։ Լևոն, Տեր Պետրոսյան։